Արցախյան կոնֆլիկտ ունեցող Ադրբեջանի ու Թուրքիայի պես ռազմատենչ հարևաններով շրջապատված Հայաստանը դատապարտված է ունենալ հզոր ռազմարդյունաբերություն։ Առաջին հետախուզադիվերսիոն ջոկատի հիմնադիր Վովա Վարդանովը մտահոգված է։ Այդ գործն այսօր հասարակական սեկտորի կամ ենտուզիաստների ուսերին է։ Փոխարենը առաջամարտիկ պետք է լինի պետությունը։ Խելացի տարբերակներից մեկը զարգացնել ռազմարդյունաբերությունը և զարգացնել ինչի չէ մարդկանց, որոնք կարողանան ռազմարդյունաբերությունը 21-րդ դարի վտանգներին համապատասխան և տեխնոլոգիաներին համապատասխան կադրեր պատրաստեն։ 21-րդ դարում լինելով մենք ոչ մի ձևով չենք տարբերվում են մեր, ասենք, նախնիներից, ովքեր որ գտնվում էին, ապրում և աշխատում էին 19-րդ դարի վերջ, 20-ի սկիզբ։ Այսօրվա երիտասարդը պիտի տիրապետի զենքին ու մարտի վարման կանոններին, ունենա լեռնահրաձգության մասին գիտելիքներ, ասում է Վովա Վարդանովը։ Նրան մտահոգողը ռազմարդյունաբերական համալիրի զարգացման գործընթացը չէ միայն, ըստ պարոն Վարդանովի, այսօր բնակչությունը պատրաստ չէ պատերազմին, օրինակ չգիտի, որտեղ թաքնվել տագնապի ժամանակ, ինչպես պաշտպանվել։ Սա այն դեպքում, երբ Իսրայելում նույնիսկ կանգառներն են ծառայում իբրև ապաստարան։ Այ ոնց որ այն վաղ ցեղասպանվող ժողովուրդ ենք, այտենց ցեղասպանվող փորձում ենք մնանք նույնիսկ անկախության պարագայում։ Մեր մոտ գլխավոր գործառույթը անվտանգության հարցում հաստատ անտեսվում է։ Ոչ մի բան չէր արվում այն վաղտ, այդ երեք նախագաների վաղտ, հիմա էլ ոչ մի բան չի արվում։ Էլի նախագծերը հաստատվում են առանց ապաստարանը շենքի տակ, որ լինի։ Էլի ասենք ոչ մի բան չի մտածվում, որ մի դպրոցում եք լսել, որ ասենք տարհանման կամ ասենք դպրոցի ավակ էվակուացիայի դաս անցել վերջին մի տարվա մեջ, լսած կա։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրենը լավ լուր ունի։ Հայկական ռազմարդյունաբերության զարգացման խնդիրներն ու ռազմավարությունը նախորդ երկու օրերին քննարկվել է ամենաբարձր պետական մակարդակով։ Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում կազմակերպված քննարկմանը մասնակցել են ռազմարդյունաբերական պետական կոմիտեն, ազգային անվտանգության ծառայությունը, զինված ուժերի ղեկավարությունն ու տեղեկատվական տեխնոլոգիաների 30 ընկերություններ։ Կարեն Վարդանյանը եզրակացրել է, նոր զինատեսակներ ստեղծելու գլխավոր խնդիրը կրթությունն է։ Մեր մոտ մասնագետների սով կա ամբողջ, ուրեմն, այդ գծով բանակային, ռազմարդյունաբերական եւ այլն, սկսած ուրեմն գործարանում խառարտներից, տոկարներից, չգիտեմ, ֆրեզերովշիկներից եւ այլ մասնագետներից, բանվորական տիպի, վերջացրած արտադրության կազմակերպիչներից, ուրեմն նախագծողներից, որոնք կարող են վերջնական պրոդուկտ սարքել, որոնք կարող են համապատասխանել ապրանքը բանակի պահանջներին, որտեղ գիտեք, բանակի պահանջները շատ սպեցիֆիկ են։ Մասնագետների խնդիրը մեր մոտ առաջնային ամենաթույլ խնդիրն է։ Անվտանգության խնդրի լրջությունն ընդգծելու նպատակով Կարեն Վարդանյանը նշում է, երրորդ համաշխարհային պատերազմը վաղուց սկսված է։ Զենքի կիրառմամբ ֆիզիկական վնաս հասցնելուց զատ գործի են դրվել զենքեր տեղեկատվական դաշտում։ Կա պատերազմ մարդկանց ուղեղների համար, մարդկանց պատկերացումների համար, մարդկանց և մարդկանց կառավարելու համար։ Եվ այդ պատերազմը այսօր գնալով շատ ավելի հզոր է դառնում, քան ստե զենքի պատերազմը։ Ինչքանով է Հայաստանը պատրաստ պատերազմել տեղեկատվական դաշտում, ադրբեջանական հարցերով փորձագետ Տարոն Հովանեսյանը կարիք է տեսնում աշխատանքի օտարերկրյա լրատվական հարթակներում։ Այսօր Ադրբեջանը դեսպանությունների միջոցով գնում է լրատվամիջոցներ, որոնք քարոզում են Արցախի մասին այդ երկրի թեզերը։ Ըստ փորձագետի, ֆինանսական սղության պատճառով Հայաստանի դիրքերն այստեղ ավելի թույլ են, բայց փյուրքը որոշ չափով լրացնում է բացը։ Շատ կարևոր է այսօր, թե ինչ պատկեր է ստեղծում մասին, այսինքն Ադրբեջանը տարիներ շարունակ Հայաստանի և Արցախի մասին փորձում է ստեղծել ագրեսորի պատկեր, չնայած ինքն է ագրեսիվ քաղաքականությունը վարում։ Իրականում հայկական կողմը շատ ավելի լավ դիրքերում է, որովհետև շատ ավելի մեծ
քեյսեր կան, այսպես ասենք, Ադրբեջանի դեմ մարդու իրավունքների խախտումներով, ագրեսիվ հռետորաբանությամբ։ Այդ ամեն ինչը պետք է շատ էֆեկտիվ ձևով փորձենք տեղ հասցնել նաև միջազգային լրատվամիջոցների միջոցով, ինչի ուղղությամբ վերջերս կարծես սկսվել է աշխատանք տարվել ամեն դեպքում, շատ գործ ունենք դեռևս այդտեղ անելու։ Տարոն Հովանեսյանը մեկնաբանեց նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների ներկա փուլն արդեն շփման գծում։ Մայիսի 30-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների Բաքվում լինելու օրը ադրբեջանական կողմը տեղեկություն տարածեց, թե հայ դիպուկահարը սպանել է ադրբեջանցի մայորին, փորձարվեց ֆոն ստեղծել, թե հայկական կողմը խախտել է հրադադարի ռեժիմը։ Ըստ ադրբեջանական հարցերով փորձագետի, Բաքուն գնալու է այսպիսի սադրանքների, քանի դեռ սահմանագծում չի ներդրվել միջադեպերը քննող չեզոք մեխանիզմ։ Իդեպ հունիսի 1-ին Ադրբեջանի գործողությունները դատապարտող հայտարարություն է տարածել Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, շեշտելով, որ իրադրության հետագա սրման ռիսկերի լիակատար պատասխանատվությունը կրում է Ադրբեջանը։ Սահմանագծում տիրող իրավիճակը գնահատելով, Հայաստանն ընդգծում է հնարավորինս սեղմ ժամկետներում հրադադարի խախտումների ԵԱՀԿ հետաքննող մեխանիզմի ներդրման անհրաժեշտությունը, ինչպես և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակի ընդլայնման հրատապությունը։